Հայտնի դիմահարդար Գոհար Ավետիսյանն օրերս Instagram-յան հարցո պատասխաններ կազմակերպել, որի շրջանակներում վերջինիս հարց են տվել. Տղամարդը պետք է ավելի շատ վաստակի, թե կինը։ Ինչինի պատասխան Գոհարը ասել է՝ տղամարդը նախ պետք է առհասարակ աշխատի։ Տպավորությունը, որ այսօվով դիմահարդարն ակնարկել է իր նախկին ամուսնուն Սերգեյին։ Ի դեպ, Սերգեյը բաժանումից հետո նույնպես ակտիվ է համացանցում։ Նա հաճախ է հարցո պատասխաններ անցկացում հետևորդների հետ։ Իհարկե, հարցերի մեծամասնությունը Գոհարի և նրանց բաժանման մասին է։ Այս անգամ հետևորդներից մեկը հորդորել է Սերգեյին ուշադրություն դարձնել իր վրա, քանի որ ինքն ավելի լավն է, քան Գոհարը։ Սերգեյը պատասխանել էր, որ Գոհարն իր համար ամենալավն է, ավելին, նա չի փնտրում լավագույնին։ Ըստ Սերգեյի իր կյանքը նվիրել է որդուն, այս շրջանում չի պատրաստվում հարաբերություններ ունենալ որևէ մեկի հետ։ Ավելի վաղ էլ հետևորդներից մեկը հարցրել էր, արդյոք նա արտասվել է Գոհարի պատճառով, ինչին ի պատասխան Սերգեյը ասել էր. Սերգեյն էլ հեգնական պատասխան էր տվել նշելով. «Հեկեկում էի ամեն օր, միայն հիմա եմ հանգստացել»։ Հավելենք, որ ավելի վաղ Սերգեյին խնդրել էին Գոհարին նկարագրող 5 բառ գրել։ Սերգեյը պատասխանել էր հետևյալ ձև. «Գեղեցիկ անկրկնելի միակ սիրելի քաղցր»։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։